կամ մեռնում են կյանքի ընթացքում, կամ երբեք չեն մեռնում։ Բորիս Պաստերնակը մեկն էր այն գրողներից, որի ֆիզիկական բացակայությունը տվեց գրական անմահություն։ Արվեստագետների ընտանիքում է մեծացել տաղանդավոր գրողը։ Տանը տիրող գրական երաժշտական մթնոլորտը գաղափարապես զարգացնում ու հասունացնում է փոքրիկին։ Սկզբում տարված դաշնակահարուհի մոր երաժշտությամբ սկսում է նվագել դաշնամուր ու երգեր գրել, ապա հետզհետե բացահայտում գրողի իր առաքելությունը։ Համալսարանում ուսումնասիրում է փիլիսոփայություն, այնուհետև ուսումնառության տարիներին ծանոթանում արդեն հայտնի դարձած գրողների հետ, որոնց ազդեցությամբ էլ Պաստերնակը անում է իր գրական առաջին քայլերը։ Գրում է բանաստեղծություններ, որոնք ընդունվում են, սիրվում և հրատարակվում։ Չափազանց զգացմունքային ու բանաստեղծական Պաստերնակը հոգևոր ամուր կապերով կապված էր բանաստեղծուհի Մարիա Ցվետաևայի հետ։ Ցվետաևան Պաստերնակի կյանքում մեծ դեր էր խաղում ու ծնունդ տալիս շատ ստեղծագործությունների։ Պաստերնակի կյանքում եղած կանայք դարձան գրողի մուսան ու նրան բացահայտեցին նորովի։ Առաջին կնոջ Եվգենիայի հետ հավերժ թվացող երջանկությունը կարճ տևեց, երկու տաղանդավոր մարդիկ չկարողացան ապրել նույն հարկի տակ։ Նկարչուհին չկարողացավ խաղաղեցնել գրողի հոգին։ Պաստերնակի սիրեց համեստ ու խաղաղ Զինաիդան։ Գրողի երկրորդ ծնունդ բանաստեղծական ժողովածուն նվիրված էր նրան։ Երրորդ կնոջ Օլգայի հայտնվելը Պաստերնակի կյանքում ստեղծագործական նոր ուժ տվեց գրողին։ Այդ ընթացքում է, որ նա սկսեց իր ստեղծագործության գլուխ գործոցը՝ «Բժիշկ Ժիվագո» վեպը։ Վեպի հաջողությունը, սակայն, տարիների մեջ երևաց։ Սկզբում համարեցին վեպը հակախորհրդային, այնուհետև արժանացրին մրցանակների, հետմահու փառք ապահովելով գրողին։ Գիրքը սիրվեց, հերոսները խոսուն էին ու հետաքրքիր։ Մարդկային զգացողություններն ու յուրօրինակ իրավիճակները հաջորդում էին իրար։ Գրքի մոտիվներով տարբեր տարիներին նկարահանվեցին ֆիլմեր, որոնք չէին զիջում գրքին՝ դերասանական հաջող խաղ, ռեժիսորական հետաքրքիր լուծումներ։ Վեպում Պաստերնակը արտահայտեց իր ամենահետաքրքիր գաղափարները, որոնք դարձան պատգամներ։ Նրա խոսքով մարդը ծնվում է ապրելու և ոչ թե կյանքին նախապատրաստվելու համար, իսկ ապրել նշանակում է միշտ ձգտել կատարյալին և երբեք ոչ մի դեպքում չհուսահատվել։ Լիպսիմե Կարապետյան, Բարև Երկիր։